Այսպիսի մի հետաքրքիր առակ պատմություն կա։ Աստված իր 100 հրեշտակներին ուղարկում է երկրի վրա մարդկանց հոգևոր պտուղները հավաքելու։ Մեկը բարի գործ է արել, ողորմություն է արել, մեկը երկիրն է շնացել, եկեղեցի է կառուցել, մեկը պարզապես ներել է մեկին, մեկը սիրել է։ Այս բոլորը հոգևոր պտուղներ են, եւ 99 հրեշտակներ ճիշտ ժամանակին բոլոր պտուղները հավաքում են, բարձրանում են վեր երկինք։ 100-րդ հրեշտակը չի գտնում ոչինչ, որ բարձրացնի երկինք, շատ է ման գալիս, գնում է, տեսնում է եկեղեցու մի մութ անկյունում մի մարդ ծնկի եկել, կուրծքն է ծեծում եւ մաքսավորի նման ասում. «Ներիր ինձ մեղավորիս»։ Եւ տեսնում, որ արտասվում է։ Եւ արցունքը վերցնում է այս մարդու աչքից, բարձրացնում երկինք եւ ուշացած է գնում, եւ ներողությունատեր Աստված ասում է. «Մայրամուտին եմ եկել, օրը վերջանում է, ուշացել եմ, նվերս էլ մեծ չի, մի կաթիլ արցունք է։ Ամաչում եմ, ինչ անեմ»։ Ասում է. «Չես ուշացել։ Երբեք մեղավորի զղջատման արտասուքը ուշացած չէ։ Եվ այս արտասուքը ինձ համար դրախտի ցողին է նման»։